Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության տարածքում ժամանակ առ ժամանակ ամենուրեք սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում անձրևը կլինի ինտենսիվ, հնարավոր է նաեւ կարկուտ։ Քամին հարավային է 5-ից 10 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կնվազի 5-ից 6 աստիճանով։ Շիրակի մարզում գիշերը կդիտվի 5, ցերեկը 10 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 10, ցերեկը 16 աստիճան տաքություն։